Viņš ir stājums. Aba mēs nebija rācu teik. Բասում ես փողջուն եմ, որտեղից ես սրան կարել։ Ես ամեն ինչին 1000 դրամ փող եմ տվել։ Ոնց։ Խանութում մի այլ կարգի զեղ չէր։ Գառնիկ, ես ամեն ինչի ժամկետը անցած ա։ Հապա դրա համար են էժանով տվել։ Մի կեր կթունավորվես։ Քո ուտելիքներից հետո ստամոքսս լավ կոփվելա։ Ես նայում, հացը կտրի բեր ուտենք։